չենք ուզում, մենք մեր երեխաների մասին միա նորություն ենք ուզում։ Ինչպես զորամասում են ծառայել։ Ծորի զորամասում են եղել։ Եվ ինչ տեղ է Ստեփանակերտի ծորում։ Ոչ մի միջև այսօր անհայտ։ Այսպես սպասում ենք, սպասեք, սպասում ենք, բայց ինչքան սպասենք։ Քանի երեխա չկա։ Ընդհանուր չեմ կարող ասել։ Հրամանատարները կան, որոնք փախել են վախկոտների նման։ Հրամանատարները կան։ Խոսել եք։ Ես ուզում եմ հրամանատարները, եթե տեսնում են մեզ, ինչ են մտածում։ Ես տեսել եմ նրանց։ Դավաճանի հայացքով նասել են, ինչ են ասել, փախել են հրամանատարը։ Ոչ մեկ, ոչ մի բան չի ասում, ասում են համբերությամբ զինվեք, սպասեք, մենք աշխատում ենք, բայց 10 ամիս է այդ արդյունքը մենք չենք տեսնում աշխատանքի։ Որևէ մեկը կարա մեզ ասի, 10 ամիս է իմ երեխան չկա, անհայտ կորած է, ուր է, թող մեկը ասի, քո երեխան զոհվել է, կամ քո երեխան գերի է, կամ չգիտեմ, մի բան պիտի ասեն, թե չէ։ Եվ ԴՆԹ առաջի ամսի 10-ին ես խոսել եմ իմ որդու հետ, ամսի 10-ի 14-ին իմ ամուսին է ԴՆԹ-ի հանդեպ, այո։ Ու մինչև առայսօր անգամ 1% ոչ մի նույնականացում չկա, ու տա Աստված, Աստուծ խնդրում ենք, որ չլինի նույնականացում, դա մի հատ նշուլ է, ինչ-որ մի հույս է, որ մենք մտածենք, թե կուզ գերությունը շատ վատ բան է, շատ անտանելի, բոլորսը դա գիտակցում ենք, բայց գոնը հույս կա, որ մի գեղեցիկ օր այդ երեխաները դուրը կթաքեն, կմտնեն, բայց միայն կառավարության աշխատանքի արդյունքում դա լինի, ու չլինի այնպես, որ բերեն մի կտոր մի հատ բան տան, հիմա սա դրա համար չի, որ մենք դա ընդունելու ենք ու համաձայնվելու ենք, որ մեր որդիները չկան, չէ, դա չի լինելու։ Իսկ զինծառայողից ընկերների հետ խոսել եք։ Բոլորի հետ, ովքեր որ տեղում են եղել, բոլոր ինձ, իմ ամուսնուն հատկապես եւ մեր երեխաների մասով ամսի 12-ին, եւ նրանք պնդում է որ կոնկրետ այդ երեխաները մենք իրանց չենք տեսել։ Եթե հիմա մենք ձեզ ասենք զոհվել են ու մի քանի ամիս հետո ձեր երեխան հայտնվի, դուք մեզ չեք մեղադրի, ասենք կմեղադրենք։ Եթե ասենք չեն զոհվել ու հետո պարզվի որ զոհվել են, ամեն դեպքում մեղավոր ենք լինելու, բայց մենք չենք տեսել երեխաներին։ Այսինքն դա բերում է նրան, որ հավանական է 90%, որ երեխաները գերեվարվել են, բայց գոնե կառավարությունը մեզ կարա ոչ ցուցակ ունենք, ոչ մի բան չի ասում, մի խոսքով, ոչ մի բան։ Իսկ այդ զորամասներից ո՞ր շրջանում է։ Ստեփանակերտում է այդ զորամասը, ցոր զորամասն է։ Կներեք։ 3 ամսվա ընդամենը ծառայող, ընդամենը 3 ամսվա ծառայող։ Որքանի հետ էիք նաև համագործակցում։ Եվ ենք չենք համագործակցել։ Մենք բոլորի հետ ենք համագործակցել։ Նա երբ որ պաշտոնանք էր արվել, Մուրադովի հետ շարունակում էր իր կապը, եւ ես ընթացքում հիշում եմ ձեր հանդիպումներից մեկի ժամանակ դուք անունները գրեցիք ձեր զավակների եւ փոխանցեցիք, որպեսզի ինքը մասնավոր կապով փորձի ճշտել գերիներ են նրանք թե ոչ։ Մենք ոչ մի պատասխան չունեցանք, ոչ մի կատեգորիկ, ոչ մի պատասխան մեզ ոչ մեկ չտվեց։ Առաջ կգաք մի փոքր։ Առաջ եկեք էլի մի փոքր։ Այստեղ առաջ կգաք Բորիս Ավակյանի հետ կապված։ Մենք իրականում ես նշեցի, որ մեր համար կապ չունի, ով ինչ քաղաքական ինչ քաղաքական հայացքներ ունի, մեր համար մեր առաջնահերթ խնդիրն է երեխաներին գտնելը, երեխաների ճակատագիրը գտնելը։ Եվ Բորիս Ավակյանի հետ մենք մի քանի անգամ համագործակցեցինք, բայց հետո վերջի անգամ, երբ որ մենք մեր ծնող ուրիշ երեխաների ծնողներից մեկ առաջարկեց հանձնաժողով ստեղծել, առաջարկ եղավ պարոն վարչապետին, եւ հանձնաժողովը կազմված լինի 3 ծնող, Բորիս Ավակյան, որ կապեր ունի, եւ 3 հոգի կառավարությունից։ Վարչապետը ժխտեց, ասեց, ես Բորիս Ավակյանին չեմ թողնի լինի այդ հանձնաժողովի մեջ։ Ինչու՞ քաղաքական հայացքների երևակա է, եւ շեշտեց, որ ինքը չի կարա լինի այդքան բան վերջ։ Այսինքն անձնական ամբիցիաները պատճառով երևակայի, այո, եւ հետո ինքը ասեց, ես գնամ, դուք իմ օգնականների հետ որոշեք հանձնաժողովի հետ կապված, եւ օգնականներին